Thank you very much. So, ավելի քան 12 միլիոն դոլար է վաստակել Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը պաշտոնից հեռանալուց հետո միայն հանրային ելույթներով հանդես գալու համար։ Նրա եկամուտների թարմացված տվյալներն են բացահայտել փոխաշխատելու այս տարբերակը։ Թրամփը պաշտոնից հեռանալուց հետո մասնակցել է 15 հանրային միջոցառման, յուրաքանչյուր ելույթի համար վաստակելով 150 000 դոլարից մինչև 2.5 միլիոն դոլար։ As the expression goes, be careful what you wish for. Թրամփի կինը Մելանյան նույնպես փող է աշխատում այս տարբերակով։ Նա 2021 թվականից ի վեր ավելի քան 1 միլիոն դոլար է վաստակել հանրային միջոցառումներին մասնակցելու համար։ I always heard about an amazing place called America. Բայց փող Թրամփների ընտանիքին բնականաբար միայն հանրային ելույթները չէ, որ բերում են։ Ամերիկացի նախկին առաջնորդը տարբեր ակտիվներից ավելի քան 13 միլիոն դոլար է վաստակել։ Թրամփի ակտիվների ընդհանուր արժեքը, որը ներառում է առողջարանային անշարժ գույք և գոլֆի խաղադաշտեր, գնահատվում է առնվազն 1.5 միլիարդ դոլար։ Միայն Աբերդինի գոլֆի հանգստավայրը Թրամփին բերել է ավելի քան 7 միլիոն դոլար եկամուտ։